Երկիր մեդիան ներկայացնում է։ Սարգսյան լորվա աշխարհի հանճարեղ ծնունդ է, նվիրյալ մտավորականն ու ազգասեր հայը։ Նա մեր նահապետն ու ձորի Միրոն է։ Ինչ էլ որ խաղաց, երբեք օտարի զգեստ չհակավ։ Ինչ էլ որ ներկայացրեց, հայի ճակատագիր էր, հայերեն խոսքեր, հայի հայացք էր։ Եվ ամենևին էլ պատահական չէ, որ Խորհրդային Միության և Հայաստանի ժողովրդական արտիստին Սոս Սարգսյանին հենց ժողովուրդն էլ անվանեց կինոնահապետ։ Սարգսյանների տան պատուհանից երևում էր բլուրների հետևում թաքնված ու լուսնի շողերից լուսավորված թափանցիկ երկինքը, որի վրա նրբորեն գծագրվում էին անտարի երկարաձիգ ու հպարտ սոսիների մութ գծաստվերները։ Միգուցե հենց դրա համար էլ հայրը որդուն սիրում էր սոսի կանչել։ Դե ամենավար հուշերը իհարկե կապված են իմ հոր հետ, որովհետև շատ հետաքրքիր մարդ էր, ամբողջական էություն էր, հողեղեն, իսկական ռանչպար, իսկական տղամարդ, առնական, հզոր, այդ կերպարն է մանկությունից, իրեն այդ տեսակ կերպարն է մնացել իմ մեջ, հորս, որը 7 երեխայի հայր էր, Ստալին կոչությանը տարավ բանակ, մաներ երեխեքով տիպա էր, տարավ 4 տարի, 3 տարի ու կես գնաց, պատերազ, շատ ծանր շորեր էին, բոլոր դժվարությունները պատերազմի հետ կապված մենք այնտեղ տարել ենք, այդպես էր, միայն ես չէի հարևանությամբ և այլ, մի ինկեր ունեի հարևաններ մեր հարևանի տղաներ, ասեց սոս կարողա պատահի մենք մի օր կուշտ լինենք, ասի կարելի է երեխի, բայց շատ ծանր էր իսկապես անասելի, պատերազմից հետո էր շատ ծանր էր, հետո հայրս եկավ հիվանդ պատերազմից արդեն, վիրավոր էր էր, հիվանդ էր, չեր կարվանում աշխատել, շատ բարդ էր մեր ապրելակերպը։ Երևում էր շատ ես կարդում, ես հարգում եմ կարդացող մարդկանց։ Պարպիր Մկրտիչ, իսկ դու ինչ է իրանում։ Ես ոչինչ, դարձություն։ Ամերիկայում դարձնոց կա։ Հարկավ, Սենեկայում մի մեծ ախորանոց կար, ձիեր է ինքնալում։ Վարպետ Մկրտիչ, Սենեկան ախրհին հրոմեացի փիլիսոփա էր։ Հա, հետաքրքիր է։ Ես իրավունք ունեի, ինչպես Ջեք Լոնդոնի հերոսները, ասենք թե շներ պահել, սահնակ սարքել, շան նարդի, այսպես ռուսերեն ասում, շատ ռոմանտիկ կյանքով ենք ապրել, մեր մանկությունը շատ ռոմանտիկ է անցել, իդեալներով, գաղափարներով տարված է, մարդասիրությամբ, ազնվությամբ լցված, այդպեսի շրջապատ էր մեր շրջապատը, Ստեփանավանը փոքրիկ քաղաք էր, բայց շատ հարուստ քաղաք էր, շատ կիրթ քաղաք էր։ Բեմը կլանել էր Սոս Սարգսյանին դեռ փոքր տարիքից, այնքան առեղծվածային էր այնտեղ ամեն ինչ, այնպես խորհրդավոր էր, հեքիաթային, կախարդական ու գրավիչ, թատրոնը տոն էր նրա համար։ Ես մեր փողոցում ամենատարիքավորն էի, դե տարիքավորն էի, 29 թվի ծնված, 40 թվին ինչ պետք է լինեմ ես, հա, 11 տարեկան, 12 ու 13, իս մեր փողոցը բոլորը կովեր ունեին, և կովերը, որ սկսում էին ծնել, այդ տղամարդիկ չկային, կանայք գալից էին գիշերով իմ մեր տան պատուհանը թխկացնում, ասում էին Սոսիկ, Սոսիկ, արի կովը ծնում, արի օգնի, գնում էի օգնում էի, որ հեշտ ծնի, այդպիսի բան էր։ 1950 թվականին Սոս Սարգսյանը Երևանի Գեղարվեստատիրական ինստիտուտի ուսանող էր։ Ուսումնական այդ խումբը մեծ չէր, բաղկացած էր 9 հոգուց։ Ընդունելության քննությունների ժամանակ ընտրությունը կատարել էր Վարդան Աճեմյանը։
Կյանքումս թատրոնում եղած չկա, չնայած Ստեփանավն կար թատրոն, հետո գնացի։ Ահ, բայց ուշ կումիտքս մի ինչ-որ ներկայացում խաղալն էր։ Եվ ես ուրեմն նստեցի, ինչ-որ բան գրեցի, ինչ-որ պիես գրեցի, և մեր նկուղում, տան նկուղում մեծ նկուղ էր, բարակյուններ սարքեցինք երեխեքով, բան և այլ և այլ, և այդ ներկայացումը խաղացինք։ Ես իմ մտածում էի, թե ինչ մղում էր իմ մեջ։ Հետո ընկերներս այդ երեխեք ասում են, սոսիկ, քեզ մոտ ստացվում, մեզ մոտ չի ստացվում, չգիտեմ ինչ ներ ստացվում, ես այդ ժամանակ չէի կարող հասկանալ։ Հուսանք, որ իմ երեխաներիս երեխաները և ձեր ծորները կապրեն մի աշխարում, որը թող որ ոչ ես կան հարմարավետ, բայց փոխարենը մի քիչ ազնիվ լինի։ Բաղձարի երազանքն իրականացավ։ Ավարտելով Գեղարվեստաթատերական ինստիտուտը, Սոս Սարգսյանի առջև բացվեցին Սունդուկյանի անվան պետական ակադեմիական թատրոնի դռները։ Ես իհարկե ծրագրային արվեստագետ եմ, ես ծրագրով եմ աշխատել ամբողջ կյանքս, ինչի համար եմ խաղում, դա համար շատ կարևոր է, ինչ եմ ուզում ասել, դա շատ կարևոր է ինձ համար, բայց նաև ես կարծում եմ, որ ասենք լավ, բարձրաճաշակ արվեստը նույնպես ազգային արժեք է դառնում։ Երազում եմ ցեղս դառնա Կապուտաշիա ու Շիկահեր, ինչպես եղել ենք, ու թախիցն ու տագնապը մեր երեխաների աչքերում վերանան։ Ցեղս մաքրվի վերջապես կեղտոտ արյունից, մեր գեները չեն մեռել, ծվարած են մեր մեջ, երկնեց երկիր, երկնեց երկինք, երկնեց և ծովն ծիրանի, խարտյա շպատանեկիկ, Երանի տեսնեմ։ Մեծ զավթիչները առաջի բանը, որ արել են ժողովուրդների հետ, խլել են նրա մշակույթը, խլել են նրա մտավորականին, որովհետև թատրոնը, գրականությունը, կինոն, այդ բոլորը նպաստում են այն բանին, որ հասարակությունը կազմավորվի, հասարակությունը ձևավորվի, և ասենք այդ իմաստով կոմունիստները շատ խորամանկ ու խելոք էին, նրանք ծառայեցնում էին իրենց և թատրոնը, և կինոն, և արվեստը, և գրականությունը։ Ես մեզ կարավարությունը կանչում է, թե եթե, կարծում է, թե եթե, ասենք մի մինիստր կարծում է ինքը մինիստր է, պրծավ, բայց քեզ նով չի, տղա ջան, մինիստրը ծեսոր վաղը չես, հետո որ մինիստր ես, ես ժողովրդին ինչ օգուտ, քեզ օգուտ, գնաքո տունը, քեզ համար քո գործը արա, ամեն մի, պետական ամեն մի գործիչ, պետք է ուշադիր լինի արվեստի նկատմամբ, մշակույթի նկատմամբ։ Թեև թատրոնը Սոս Սարգսյանի համար այն սրբավայրն էր, ուր մինչ օրս նա ոտք է դնում խորին ակնացանքով, բայց եւ նույնչափ անվերապահ նվիրումով նա տրվել է կինոարվեստին։ Ինչպիսի հրաշք, Վան Պապազյան։ Կարճ ժամանակին Սոս Սարգսյանը նկարահանվեց Եռանկյունի կինոնկարում։ Դրասան իրավամբ դարձավ ազգային կինոարվեստի դիմագիծը որոշող բազմաթիվ դերերի անզուգական կատարողը։ Եվ ինչպես դիպուկ բնորոշում է Գևորգ Էմինը, Սոս Սարգսյանն այն տաղանդավոր դրասաններից մեկն է, ով ազգային ոգի ու շունչ է տալիս ոչ միայն մեր թատրոնին, այլև, որ ամենից կարևորն է, մեր կինոարվեստին։ Գևորգ ջան, էդ ի՞նչ ես ասել։ Գևորգ ջան, Եկել եմ է, Գիգոր ջան, քու ապին եմ է, Եկել եմ, Գիգոր, ստի եմ, նա նղարգելա, որ քեզ տանեմ մեր տունը, գալիս չես, մանք իջնում, զանին հրեն կտերը կանգնած, քու չամբ էր էդ պահը, Գիգոր, խոսա է, Գիգոր ջան։ Գիգոր ջան։
Կարոտում եմ բանին, Հեղնար աղբյուրի ուստա Մկրտիչ։ Շատ լավ մարդ է, շատ խելացի մարդ է եւ ոչ միայն կարոտում եմ, մտածում եմ, որ կարող է ավելի լավ խաղալ, ավելի լավ կատարել այդ գործը անել։ Շատ լավ կլներ, որ եթե մի անգամ էլ նկարահանվեի, բայց չստացվեց։ Շատ բարձր մարդ է, շատ խելոք, իմաստուն, ամեն բան հասկացող մարդ։ Այդպիսի կերպար ես չեմ խաղացել։ Հետով իմ անուրքուտ անձիկը կանչի։ Մեր ժողովրդի հավաքական հատկանիշների մարմնավորումներն են Սոս Սարգսյանի բարձր վարպետությամբ կերտած հերոսները, որոնց շարքում նշանավորվում է նահապետի կերպարը։ Իրենց երկիր հանուշ հով ու ջուր կորցրիր են, ես քարքարոտ վեր հողի համար կռիվ կենե։ Ջուր ջաղացնի տարե, չախչախի համար նստեք կուլան։ Նահապետից անմիջապես հետո Սոս Սարգսյանը նկարահանվեց Զորի Միրո ֆիլմում, որտեղ ընդգրկված է նույն պատմական ժամանակաշրջանը։ Ամենահեշտ, ինչ որ ես խաղացել եմ, իմ ամենակարևոր դերն է Զորի Միրո, շատ հեշտ եմ խաղացել, ոչ մի տարապանք, ոչ մի փնտրտուք, ոչ մի դեսուդեն, շատ ինքը իրեն ծնվեց իմ մեջ, ինքը ապրեց իմ մեջ եւ այդպես ներկայացավ։ Դե իհարկե հետ կթողել են այլ նահապետն է, մյուս դերերն էլ, ասենք թե Խնձորի այգու մած բանը ապերը թողնում են հետ, կուզես չուզես թողնում են։ Դերասանությունը ինչ-որ մի սատանայական խորհուրդ ունի իր մեջ, սատանայական խորհուրդ պարզապես։ Անդրեյ Տարկովսկին ասում էր, ակտյորը հետո նի լուդի, ասում է, ակտո, չլավեքի, ասում էր, չլավեքի, հա, մի ինչ-որ զարմանալի խորհուրդ կա, որ ինքը դերասանն էլ չի հասկանում իր հետ ինչ է կատարվում, ինչու է կատարվում, բայց սատանի մատը այստեղ խառն է, էլի, ոնց էլ ուզում ես հաշվի։ Սոս Սարգսյանը նկարահանվել է ավելի քան 40 ֆիլմում, ամենուրեք ցուցաբերելով իրեն բնորոշ տաղանդ։ Թերևս հաջողությունների գաղտնիքը պետք է փնտրել անվանի դերասանի այն ձևակերպման մեջ, որ յուրաքանչյուր նկարահանման ժամանակ պետք է մտածել, որ կատարում ես քո ամենակարևոր դերը։ Սա է հաջողության բարձունքներին հասնելու գաղտնիքը և դերասանի, և արվեստագետի, և մարզիկի, և ցանկացած մասնագիտության տեր մարդու համար, ասում է արտիստը։ Որքես կանչում են, ինչու չես բարի հաճում ժամանել։ Չել որ կանչում են, ինչու չես բարի հաճում ժամանել։ Ինչու կոտրես իր, աշխատավոր ես ձևանում։ Ինչու կոտրես, որ կանչում են, ինչու չես բարի հաճում ժամանել։ Դե գործը վերջացնել գալու է։ Դերդ կտրի, քաշեր հացնում։ Սոս Սարգսյանին ԽՍՀՄ ժողովրդական արտիստի կոչում շնորհելու արդիվ Հենրիկ Մալյանը գրել է. Իմ խենդ, խելագար, իմ աստուն ծերուկ ու իմ աստուն մանուկ, հպարտ, առնական, անսխալ ու սխալական մի բնավորություն, երեկվա այսօրվա ու վաղվա մասին ճիշտ և ճիշտ քո և իմ հայրերի ու նաև որդիների նման դատող քաղաքացի ու արվեստագետ, նույն սրբությունները պաշտող և նույն ստերից ու նաև նույն կեղծիքներից սարսափող մի ադամորդի, հուզառատ, գերզգայուն, սենտիմենտալ, սառը, բանական մի անձնավորություն, գրում է իր խոսքում Հենրիկ Մալյանը։ Ես որ Ձորի Միրոն նկարահանում էի ապարարով, մի տարիքավոր մարդ ասես թե ես քեզ մի նվեր պտի տամ, ասի ինչ նվեր, չէ նվեր պտի տամ, բերեց և հին մի հրացան, այն հրացանը, որով ինքը կռվել էր, նվիրեց ինձ և դա սրբությամբ պահում էի, այնքան գործածած էր, որ վերջի ուրեմն բանը, խողովակը, վերջում, կրակելուց լայնացել են, այդքան հին տանջված, չարչարված բան։ Գագիկ անունը մի լավ ընկեր ունեի, ամեն ինչ ձեռից գալիս էր, սպանեցին։ Ասի Գագիկ ջան, պատերազմ ոսկվեց, այս հրացանը կարող ես ոտի կանգնացնել, կարգա, ասեց, հա, տարավ, սարքեց, կտրեց բան և այլ, ուղարկեցին կարցա։ Այս տեսակ հրացաններով են կռվել այդ տանասունների դիմաց,
ես տեսանք հրացաններով, սա մի սոսկալի, սոսկալի վիճակ էր մեզ համար, որից ազգը դուրս եկավ սասնա ծրերի նման, հաղթանակած, այդ գիտեք ինչքան մեծ հպարտություն պետք է ապրենք բոլորս, վաղուց չէինք հաղթանակել։ Կհագնիս զինվորի շոր ու ասկյարների դեմ կգրվիս, ու քո ձեռքեր թող չդողան Հարութ։ Չկասկածես հայրիկ, ես գիտեմ թե ում դեմ եմ գնում և ինչի համար։ Գահավատամ Հարութ, գահավատամ։ Կրվե գար, ըմբես կրվե, որ մեր եսպստի հողլ է, ֆաշիստու ձեր չմնի, մեր հող չկոյ։ Մի առիթով Սոս Սարգսյանը խոստովանել է, ինձ համար ամենամեծ զավեշտը դերասան դառնալս է։ Ես շատ ամաչկոտ եմ, եթե 4 մարդ է լինում մոտս, կաշկանդված եմ լինում։ Ես կգերադասեի շինական դառնալ, հորս նման։ Աշխատասիրությունը ժառանգել ու սովորել եմ Արտաշեսից, իմ հորից, եւ որի համար խոր խոնարհվում եմ նրա անունի առաջ։ Գործի մեջ գերանդի լիներ ձերքին թե բահ, մուրճ կամ եղան, խնայել չուներ ոչ իրեն, ոչ ինձ։ Մեղքը նա է, ով աշխատել չգիտի, նրա սիրած խոսքն էր։ Ես վերջին աշով գյուղացը տղա եմ, հրանչպարի տղա եմ, հողի հետ կապված, մինչև հիմա կարոտում եմ։ Ես մանկությունից մինչև հորս կուլակաթափանելը հիշում եմ նրա գործերը, նրա դաշտ գնալ ամբողջ ընտանիքով, ասենք ծորերը հնձելը, խոտը հնձելը, կարտոֆիլը ցանելը, հանելը, հետ բոլորը ինձ համար մի այնպիսի գեղեցիկ պահեր են, որ ես հիմա մտածում եմ, ինչ լավ կլիներ, եթե սովետը չլիներ, հորս կուլակաթափ չանեին։ Այ ես երազում եմ, ասեմ, ինչ լավ կլիներ, այդ բոլորը չլիներ, ես հորս նման հողի հետ կապված մարդ լինեի, ինչ երջանիկ կլինեի հիմա։ Աստրություններեն կսորվիս հավատարմություն, երբ դյութեն զիրար զույգ կազմեն, ալ չեն բաժնվիր։ Անոնք ընտանեկան հավատարմություն մը կունենան, որ զմայլան կշնոր է մարդուն։ Եթե հավատարմության զգացմունքը առաքինություն է մարդոց մեջ, ապա ինձ թվի, թե աս արարածներուն բնածին հատկությունն է։ Ուրիշ բան մնալ կա, որ կուզեմ գիտնաս, անոնք պարտականություն սորվելու բնած դմը ունին, ուրալ երթան, որ քանալ բարձր թրչին, վերջը տուն կուգան, իրենց բունը չեն մորնար։ Մարդը բնությունից չարություն ունի իր մեջ, եթե չես դաս տիարակում նրան երեխա ժամանակվանից, դա սոսկալի բան է դառնում, բայց եթե դաս տիարակում ես, ասում ես մեծին հարգի, եվ այդ անպետք լակոտը հարգում է մեծին, ասում ես, երբ որ մեծը մտավ ոտքի կանգնի, նա ստիպված ոտքի է կանգնում։ Այսպիսի բան էր, որ սովորեցնում ես բարևի մեծին, եվ նա կամաց կամաց դա դառնում է իրեն սովորություն։ Թատրոնում Սոս Սարգսյանի կերտած հերոսները, Դոն Քիշոտը, Յագոն, Ջոն և Լիր արքաները, Հացավանի Մացա կապերը, Սանիտայի թաղապետը ոչ միայն չափազանց խորն են ու համամարդկային, այլև ծայրահեղ հայկական են, քանզի ամբողջովին բխում են մեծ դերասան Սոս Սարգսյանի սրտից ու հոգուց։ Մարդը պետք է հավատը չկորցնի, պետք է հավատը, առաջին հերթին իր ուժերին, որ կարող է, եթե ուժերին, ինքը իր ուժերին հավատում է մարդ, նա ուրեմն հետևողական է և աշխատում է հասնել իր նպատակին։ Առաջին հերթին ցանկանում եմ, որ մեր ժողովուրդը իր նկատմամբ հավատը չկորցնի, հիշի, որ ինքը
մեծ մարդը հայ մարդը թող մտածե որ ինքը մեծ ժողովրդի զավակ է ինչու պետք է խեղճանա ինչու պետք է մեսեմանա հետո կուզենամ որ մարդիկ հայերը որտեղ էլ լինեն ինչով էլ զբաղվելիս լինեն արժանապատվությամբ ապրեն արժանապատվությամբ ռուսերեն մի հատ խոսք կա ասում է тело земле душу богу а честь никому Հրաշալի է, չէ, շատ լավ։ Ես աստված, ինչի սպես հրավ։ Դու ծանողներ չունիս, թող քեզ էլ որտեգարեն էլի։ Ձերերուն չեն որդեգրե, ձերերը մենակ պիտի մնան, մենակ։ Սոս Սարգսյանի ստեղծագործական դիմանկարը լիարժեք ու ամբողջական չի լինի, եթե եղածին չավելացնենք նրա իմաստալի խորհուրդներով հարուստ ասմունքը։ Հեռուստատեսությամբ կինոֆիլմերի կրկնօրինակման նրա ընթերցումները, ինչպես նաև փայլուն ելույթները հեռուստատատրոնում և ռադիոբեմականացումներում։ Դրունք տեսանելիած ներհակած, մինն իլաց և մյուսնի վրիպումըն, ծայք ծավագին երկու վտանգից, մինն լալով և մյուսն մահով, առավոտ սկո երկու բողոքմանց, մինը սաստից և մյուսն սպարնալյած, արեգակունք երկու, երկու ծայրից մինն խավար և մյուսն կիսման։ Սոս Սարգսյանի աչկերում խտացած են իր կերտած հերոսների, նահապետի ու ձորի Միրոյի մեծ կորուստներն ու տարապանքները։ Մկրտիչների անծայր թախից է, Համբույի անօգնությունն ու հուսահատությունը, Դիլան Դայու անմեկնելի կարոտը, բայց այդ աչկերում նաև անարարկելի հաստատակամություն ու հույս կա, որ հավատ և վստահություն են ներշնչում, թե կա ճշմարտություն, կա ճիշտ ու շիտակ ապրելու ձև, պայքարելու ու հաղթանակելու ձև։ Սոս Սարգսյան, լորվա աշխարի հանճարեղ ծնունդը, նվիրյալ մտավորականն ու ազգասեր հայ է, նա մեր նահապետն ու ձորի Միրոն է, ինչ էլ որ խաղաց, երբեք օտարի զգեշ չհակավ, ինչ էլ որ ներկայացրեց, հայի ճակատագիր էր, հայերեն խոսքեր, հայի հայացքեր, և ամենևին էլ պատահական չէ, որ խորհրդային միության և Հայաստանի ժողովրդական արտիստին, Սոս Սարգսյանին, հենց ժողովուրդն էլ անվանեց, կինոնահապետ։ Հիմա եթե ծարը ասենք ծիրանը, բերք չի տալիս, տխրում ես, բայց երբ որ բերք է տալիս, ուտող չկա, խնդրում ես, հիմա ինչ կան ասես գիլաց ունեմ, խնդրում եմ ասում եկեք տարեք, կերեք չեն, նալիս չեմ տալիս, բայց որ չի բրնում, տխրում ես, ասպես իմ մշակած ծարն է, ինչու չի բերք տալիս, էլ է, շատ փոքրիկ, բայց շատ ինձ համար սիրելի տեղ է, որովհետև ինչպես տեսնում եք, օդը մաքուր, և խաղաղությունը, շատ լավ տեղ է, և ինչ որ չափով իմ կարոտը առնում եմ իմ մանկության հետ կապված։